ունեք տեսողության խնդիր և ուզում եք անպայման ժողովրդական բժշկությունը տալ խորհուրդ։ Իհարկե, այս դեպքում ժողովրդական բժշկությունը խորհուրդ է տալիս վերցնել մեծ թթու ջրալի խնձոր և այն էլ կանաչ, մեջը լցնել մեղր, թողնում ենք 1-2 օր, այնուհետև քամում և անպայման մարլյայով նույնպես և կաթեցնում աչքերին 1, 2, 3 անգամ։ Կամ մյուս հրաշալի բուժումը, որ կարելի է ասել փորձված է և այն չափից ավելի լավ է ազդում աչքերի վրա, տեսողությունը լավացնում և անգամ շատ հիվանդություններից։ Վերցնում ենք մեկ բաժակ անձրևաոթեր և վրան լցնում թեթև աղ կամ շաքարավազ, շատ քիչ, և դնում դուխովկան։ 15-20 րոպեից հետո մարման դուխովկայի ջերմաստիճանից անձրևաոթերից առանձնանում է հեղուկ։ Վերցնում ենք այդ հեղուկը, քամում անպայման և կաթեցնում աչքերին, առավոտյան և երեկոյան։ Անսովոր բաղադրատոմս, բայց այն ազդում է հրաշալի։ Օգտագործեք, իմ շատ սիրելի ժողովուրդ, որպեսզի լինեք առողջ և գեղեցիկ։